բարձր որակ, նորարարական տեխնոլոգիաներ և եվրոպական ստանդարտներ։ Բեռնատար ավտոմեքենաների և ավտոբուսների համաշխարհային առաջատար Սկանիա ընկերությունն արդեն պաշտոնապես Հայաստանում է։ Այսօր մենք կատարում ենք Սկանիայի պաշտոնական բացումը Հայաստանի Հանրապետությունում։ Սա մեր ընկերության չորրորդ բրենդն է, որը ներկայացնում ենք Հայաստանում պաշտոնապես և մեծ հպարտության տեղիք է տալիս։ Սկանիան աշխարհի լավագույն բեռնատար արտադրողներից է, բեռնատարներ և ավտոբուսներ, և մենք շատ ուրախ ենք, որ Հայաստանում կարողանալու ենք առաջարկենք Սկանիայի մոդելների ամբողջ շարքը՝ տեղ սպասարկումով, երաշխիքային սպասարկումով, հատուկ ֆինանսավորման գործիքներով, ինչպես նաև trade-in և buyback համակարգերով։ Շվեդական բրենդի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում Ավտո Գելորին է։ Ընկերության մուտքը հայկական շուկա փոխում է խաղի կանոնները, շեշտը դնելով ոչ թե պարզապես մեքենաների վաճառքի, այլև երկարաժամկետ սպասարկման վրա։ Մեր ընկերությունը շարունակում է Հայաստանում ներմուծել նոր մոդել, նոր մոդել բիզնեսի կառավարման, էֆեկտիվության կառավարման, ինքնարժեքի հաշվարկման և իհարկե նաև խնայողությունների։ Շվեդական այս բրենդն աշխարհում հայտնի է տրանսպորտային նորարարական լուծումներով ու հետվաճառքային սպասարկման լայն հնարավորություններով։ I'm particularly happy that the presence of Scania Հայաստանում Եվրամիության դեսպան Վասիլիս Մարագոսը նշում է. Սկանիայի ներկայությունը հայաստանյան շուկայում կնպաստի միջազգային լավագույն փորձի, բարձր որակի ու ժամանակակից տեխնոլոգիաների ներդրմանը։ Հայաստանը կվերածվի բարձր որակի ծառայություններ մատուցող երկրի, ինչն էլ կօգնի ավելացնել հայկական շուկայի մրցունակությունը։ Scania is a perfect example of why we are so proud of our company. Հայաստանում Շվեդիայի դեսպան Էվա Սունդքվիսթն էլ ընդգծում է, որ Շվեդիան ավելի ու ավելի է կենտրոնանում Հայաստանի վրա, ակտիվորեն խթանելով տնտեսական զարգացումը։ Նրա խոսքով՝ Սկանիան մարմնավորում է այն որակները, որոնց հետ ասոցացվում է Շվեդիան՝ նորարարություն, հուսալիություն, առաջատար տեխնոլոգիաներ, հարմարավետ դիզայն, սպասարկման բարձր մակարդակ և միջազգային ճանաչում։ Շվեդական բրենդի մուտքը հայկական շուկա կարևոր է ոչ միայն տրանսպորտային, այլև տնտեսական ոլորտի զարգացման տեսանկյունից։ Հայաստանի էկոնոմիկայի փոխնախարար Նարեկ Հովակիմյանի խոսքով, Սկանիայի մուտքը հայկական շուկա վկայում է Հայաստանի նկատմամբ աճող վստահության, ներդրումային գրավչության և բիզնես միջավայրի շարունակական զարգացման մասին։ Սա նաև կարևոր ազդակ է միջազգային գործարար հանրության համար, որ Հայաստանը բաց է նոր ներդրումների, տեխնոլոգիաների և երկարաժամկետ համագործակցության համար։ Being a part of the Scania family also come with quite a big responsibility. Սկանիա Կենտրոնական Ասիայի խորհրդի նախագահ Ստեֆան Դորսկին նշում է, որ այս ընտանիքի մի մասնիկը լինելն իր հերթին մեծ պատասխանատվություն է բերում, քանի որ այն միայն բեռնատարներ վաճառելու ու մատակարարելու մասին չէ, այլև հաճախորդի այնպիսի պրեմիում ծառայություններ մատուցելու, որոնք ակնկալվում են նման բրենդից։ Ներկայացուցչության բացման առթիվ ընկերությունն ունի հատուկ առաջարկ։ Առաջիկա 45 օրվա ընթացքում Հայաստանում Սկանիայի բոլոր մեքենաները կարող են անցնել անվճար տեխզննում։ Բացի այդ, առաջիկա 45 օրերին մեքենաների ձեռքբերման համար կգործի 3 տարի կամ 350 հազար կիլոմետր անվճար տեխսպասարկում։ Սկանիան պարզապես մեքենայի բրենդ չէ, այն լուծում է ավտոմեքենայի ամբողջ կյանքի ցիկլի համար, հիմնված արդյունավետության, հուսալիության և բարձր տեխնոլոգիաների վրա։